Նախկին դատավոր Իշխան Բարսեղյանի գործով դատական նիստին նրա 6 պաշտպաններից եւ ոչ մեկը չէր ներկայացել։ Պաշտպան Վարդուհի Էլբակյան 10/05/2017 թվականին վիրահատվել է ներկայումս ստացնալ բժում է ստանում Երևանի բժշկական կենտրոնի լապարոսկոպիկ վիրաբուժության բաժանում։ Ըստ դատարան ուղարկված մյուս գրությունների պաշտպաններից Արաղ Ազարյանը եւ Վլադիմիր Գրիգորյանը այլ զբաղվածության պատճառով չեն կարող ներկայանալ դատական նիստին։ Աննալի դատական նիստի շարունակելը հետաբանությունները կապվում առնելով դատական նիստին չներկայացած եւ գրություն չուղարկած մյուս 3 պաշտպանների հարցը դատավոր Վաչե Մարգարյանը քննեց խորհրդակցական սենյակում։ Պաշտպաններ Լիանա Գրիգորյանի, Կարեն Հովանեսյանի, Կարեն Ղազարյանի նկատմամբ կիրառել դատական սանկցիա այնու դիմել Հայաստանի Հանրության Պաշտպանների Պալատ վերջիններից պատասխանատվության ենթարկելու համար։ Դատական նիստը կշարունակվի մայիսի 20-ին։ Նախորդ նիստը հետաձգվել էր Իշխան Բարսեղյանի առողջական վիճակի պատճառով։ Այսօր նա իրեն համեմատաբար լավ էր զգում։ Բացի Իշխան Բարսեղյանից գործով անցնում է նաև պաշտպան Էլզա Զաքարյանը։ Ի տարբերություն դատավորի, վերջինս ընդունել է իր մեղքը։